Պարոն Սարգսյան, շատերի համար համացանցում ամեն ինչի թույլատրելիությունը հանցագործություն չի համարվում, մինչդեռ կիբերանվտանգությունը նշվում է ինչպես միջազգային իրավական տարածության, այնպես էլ առանձին երկրների օրենսդրության մեջ։ Նախատեսվում է քրեական պատասխանատվություն համացանցային հանցագործությունների համար։ Մեր մասով ինչ կասեք այս առումով։ Մեր քրեական օրենսգիրքը բազմաթիվ արարքների համար ծանրացնող հանգամանք է նախատեսում համացանցի միջոցով կամ հատուկ համակարգչային տեխնիկայի միջոցով իրականացնելը, այսինքն ոչ միայն հանցանք չի, այլև հանցանքի համար ծանրացնող հանգամանք է, եւ եթե համացանցի օգտագործմամբ կամ համակարգչային հատուկ տեխնիկայի օգտագործմամբ է կատարվում արարքը, լինի դա շորթում, հափշտակություն, հա, խարդախություններ, ընդհակառակը դրանք ծանրացնող են եւ դրանց համար օրենսդրությունը նախատեսում է ավելի խիստ պատժատեսակներ։